Там շատ բաց է, չէ՞, որ դրամացումը դա չէ։ Սնավի մամուլի կարանավոր է, դա ավելի վատ ու ավելի լավ չի կարող լինել այս կզբուկով, այս մոտեցքով, այդ հիմնական կառավարության կազմը, որովհետև ասել եմ, ասում եմ, մարդիկ անփորձեն, փորձում են, չեն դիապետե ոլորտը, հետո պատմականի պատմականի չի կարող։ Ինչ որ ասել եմ, իմ ասածին տերն եմ, ամեն ժամանակը ցույց կտա, եթե այսօր Ծառուկյանի ձերբակալելով ժողովրդի վիճակը կլավանա, սոցիալական տնտեսական վիճակը կլավանա, աշխատավարձ կբարձանա, ասենք թե հարկային պարտավորությունները կպակասի, չգիտեմ, ինչ ժողովրդի տոկոսները կիշտնի, ուսման վարձը կպակասի, հարց չկա, եթե ներդրումները շատ կլինեն։ Ես ինչ որ ասել եմ, իմ սկզբունքին եմ ավելի համոզված, դեռ քիչ եմ ասել, կապրենք կտեսնենք։ Պաշտոնները հայտարարություն էին տարածել, նշել էին, որ կարծես որոշակի պաշտոնյաներ ուղղորդել են դատարանին, դուք կարծում եք իշխանությունները փորձել են։ Ուրեմն ամեն ինչ ցույց կտա, դատական պրոցեսը ցույց կտա։ Հիմա հետ եկեք գործ